Բարի երեկո։ Fortuna-ի եթերում տեսակետն է։ Մեր տաղավարու Վանաձորի թիմ ընտրություններում ՀՀԿ-ի համամասնական ցուցակի առաջին համար Մամիկոն Ասլանյանն է։ Բարի երեկո, պարոն Ասլանյան։ Բարի երեկո։ Անմիջապես անցնենք հարցից։ Ներկայացնում եք իշխող կուսակցությունը։ Վանաձորում բազմաթիվ դժվարություններ կան։ Եվ մնացած քաղաքական ուժերը իրենց քարոզարշավն իրականացնելիս այսօրին մեղադրում են թիմին եւ ինչու՞ չէ նաեւ իշխանություններին։ Ձեզ համար երկակի պատասխանատվություն է վանաձորցիների առջև։ Նա խնդիր կա իրավիճակի պատճառները ներկայացնելու, հետո նաեւ այնպիսի առարկայական խոստումներ տալու, որ վանաձորցին կարողանա վստահել ձեզ։ Հետևում ենք քարոզարշավի նկատում, որ ձեր խոստումների մեջ կա ինչպես աշխատատեղերի ստեղծման, այնպես էլ ենթակառուցվածքների զարգացման հետ կապված հարցեր, որոնք են այն կարևոր պատճառները, որ վանաձորցին պետք է իր ձայնը տա հենց ձեր թիմին։ Թերևս ես սկսեմ ամենաբարդից, պատասխանատվության խնդրից։ Բնականաբար այս պրոցեսների մեջ, քաղաքական պրոցեսների մեջ մտնելուց առաջ ես եւ թիմը բավականին ծանոթ եթե են կարել, քանի որ ես քաղաքական գործիչ չեմ եղել եւ քաղաքականություն եմ մտել զուտ Վանաձորյան ընտրություններին մասնակցելու համար։ Պատասխանատվության խնդրին անդրադառնալով ասեմ, որ բնական է այսօր հաշվի առնելով երկրի սոցիալ-տնտեսական վիճակը, հաշվի առնելով աշխարհաքաղաքական իրադրությունը, Հայաստանի Հանրապետությունում եւ իր շուրջը իշխանական տեխնազու լինելը հենց սկզբից շահեկան դիրքերի չէ, բայց այդ պատասխանատվությունը մեկը պետք է գրի, մեկը կամ թիմը, ու ես ու թիմակիցներս մտնելով այս պայքարի մեջ փայլուն հասկանում էինք, որ մենք այսօր ապացուցելու եւ ժողովրդի վստահությունը շահելու խնդիր ունենք, քանի որ բազմաթիվ արատավոր երևույթները, ահագին բացթողումներ, կատարած ու չկատարած գործեր այսօր բոլորը կուտակվել է, եւ այդ ամենի հանրագումարային պատասխանը ընդրողը սպասում է հենց քարոզարշավի եւ ընտրաշավի շրջանակներում։ Բայց ես ինքս գտնում եմ, որ իշխանական տեխնացու լինելը նաեւ պարտավորեցնող է, եւ հետագայում նաեւ ես հույս ունեմ, որ մեր աշխատանքի շնորհիվ մենք կարողանանք նաեւ դրանով հուսադրության նշույլներ տեսնել եւ գուցե նաեւ հպարտանանք, որ ներկայացրել ենք իշխանական թևը, քանի որ այլ ճանապարհ, քան գնալ փոփոխությունների ճանապարհով, քան բացել նոր էջեր, մեզ համար բացել նոր հորիզոններ ու քաղաքը տանել զարգացման իր առաջնահերթությունների ուղենիշով, չեմ կարծում, թե դրանից զատ մենք կամ մեր քաղաքական թիմը այսօր որևէ խնդիր իր առաջ դրել է։ Եթե անդրադառնալու լինեմ գործած կամ չգործած սխալներին, ապա այսօր այնքան շատ է չաչրկված այդ թեման, որ ես մեկ անգամ եւս չէի ուզենա անդրադառնալ։ Մենք բոլոր վանաձորցիներս բնակվում ենք այստեղ, ճակատագրի նույն տիրույթում ենք, մենք որևէ մեկս ինչ-որ այլ տեղից չենք գալիս Վանաձորում աշխատելու կամ ապրելու, հետեւաբար քաջածանոթ ենք եւ խնդրին, եւ պրոբլեմներին, ու նաեւ հիմա առաջարկում ենք խնդիրների լուծման մեր տարբերակը, որը որպեսի նախընտրական խոստումների թվին չդասենք, կազմել ենք շատ ավելի իրատեսական, արդեն իսկ գոյություն ունեցող փաստերը համադրելու միջոցով։ Այսինքն մենք մեր ծրագրային դրույթներում չենք ներառել այսպես ասած տեսլականներ կամ այնպիսի գործեր, որոնց մասին այսօր թերևս ժամանակավրեպ է խոսելու։ Այսօր վերջին 20 տարվա մեջ առաջին անգամ գուցե նմանատիպ միանվագ տարբերակով Վանաձորին այսօր առաջարկվում է, կամ մեր քաղաքական թիմը հասել է նրան, որ մոտ 20 միլիոն դոլարի Վանաձորում ներդրումներ են կատարվելու։ Բնականաբար դա քաղաքային բյուջեի հետ բնավ չի առնչվում, բայց քաղաքային տնտեսության հետ չի կարող չառնչվել, որովհետև նման գումար տարբեր ոլորտներում ներդնելիս հնարավոր չէ քաղաքային տնտեսությունը չաշխուժանա, քանի որ այդ նույն աշխատանքներում ներգրավված են լինելու վանաձորցիները կամ լորեցիները,
Ու կարծում եմ, որ դա բացի այն, որ թեկուս այդ աշխատանքների ընթացքում կբերի աշխատատեղերի ստեղծման, նաև արդյունքները տեսնելուց հետո քաղաքը որոշակիորեն կգտնի իր զարգացման առաջնահերթությունը, որովհետև Վանաձորի վերջին 20-25 տարվա տնտեսական կյանքի ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ նախկին արդյունաբերական հսկա Վանաձորից այսօր մենք չունենք վանաձորյան տնտեսական կամ ներկայանալի այցեքարտը։ Այս թիմի հենց առաջնահերթություններից մեկը նաև Վանաձորին այցեքարտ տալն է կամ այդ այցեքարտը, այդ առաջնահերթությունը ստեղծելու ուղղությամբ որոշակի գործողությունների սկիզբ դնելը։ Շատ լավ, շնորհակալություն։ Մի փոքր ուշ կանդրադառնանք ձեր ասած թվին, 20 միլիոնի մասին էր խոսքը, դուք նաև այլ թվեր եք կարծեմ հրապարակել հանդիպումների ժամանակ, բայց այսպիսի մի հարց. Ընդամենը մի շատ կարդ ժամանակահատված առաջ Հայաստանի Հանրապետության նախագահը, որը հանդիսանում է նաև ՀՀԿ խորհրդի նախագահը, հայտարարեց, որ ազգային համաձայնության կառավարություն է ձևավորվելու, և սա ընտրությունների, այսպես ասած, քարոզարշավի սկզբին համապատասխանեց, բայց մինչև դա կար նաև բնականաբար խմորումներ եւ այլն եւ այլն։ Հիմա եկանք հասանք այսօրվա, և Հայաստանի Հանրապետությունում փոխվեց վարչապետ, և վարչապետի մոտեցումները բնականաբար այստեղ ոչ թե անձի խնդիրներ, այլ նաև մոտեցումների խնդիրը։ Արդյոք նախորդ, բնականաբար դուք մտածել էիք նախորդ վարչապետի ժամանակ, մտածել էիք այդ քաղաքականությամբ, չէ՞, խնդիրների տվյալ ուղղությամբ։ Հիմա նոր վարչապետ ունենք, և նոր վարչապետի պաշտոնավարման սկզբից արդեն այլ խնդիրներ են առաջ գալիս։ Դուք ծանր ու թեթև արել եք դրանք, և ինչպես եք դա պատկերացնում, վերջի վերջո դուք աշխատելու եք հենց անմիջապես կառավարության հետ։ Նախ անդրադառնալով կառավարության կազմի փոփոխությանը և կառավարության ղեկավարի, ես ինքս նաև որպես Հայաստանի քաղաքացի, որպես անկախության առաջին հասուն սերնդի ներկայացուցիչ, ես գտնում եմ, որ 25 տարին պատմական շատ կարճ ժամանակաշրջան է իդեալական պետություն ու երկիր ունենալու համար, հետաբար բոլոր փոփոխություններին ես վերաբերում եմ որպես եւս մեկ նոր դրական տեղաշարժ, հենց զարգացման նաև Հայաստանի կայունության երաշխիքները գտնելու ուղղությամբ։ Նույն նորանշանակ վարչապետը, որը բավականին պոզիտիվ կերպար է հայ պաշտոնյայի կերպարի մեջ, ինքը չխորշեց, չերկնչեց ու չխուսափեց, հայտարարելով, որ սուր, այո, հայտարարելով, որ ոչ թե ծանր վիճակ է Հայաստանում, այլ ծայրահեղ ծանր է, ու նաև տնտեսագիտական վերլուծություններ կան։ Ի դեպ, ես այսօր իմացա, ոչ իշխանական շրջանակներից, ուղղակի զուտ տնտեսագիտական, որ 2016 թվականը համարվում է հատակ, այսինքն ավելի վատ չի կարող լինել, հետևաբար նաև այդ հարաբերական կամ համապատասխանության տեսությունը նաև ասում է, որ կամ ստաբիլ կայուն մի փոքր այսպես կպահպանվի, և տնտեսական որոշակի վերել պիտի արդեն արձանագրվի, որովհետև արդեն իջնելու տեղ կարծես թե չկա, ու նոր վարչապետի գալը նաև ես ուզում եմ տեսնել հենց այդ փոփոխությունների, նոր մոտեցումների կոնտեքստում։ Իսկ ինչ վերաբերում է նախորդ կառավարության ղեկավարի հետ ունեցած հարաբերություններին կամ տվյալ փաթեթի հետ կապված Վանաձոր ուղղորդելուն, ապա չեմ կարծում, թե նույն քաղաքական ուժը ներկայացնող անձը կամ անհատը պատասխանատվություն չի կրի նախորդի հայտարարությանը, քանի որ դա այն քաղաքական ուժը չի, որ ինչ-որ չէ, միգուցե եւ առավել ինչ-որ, ու կարծում եմ, որ առավել, քան մենք մտածում ենք։ Սա հուսադրող է բնականաբար, շատ լավ, ես ուզում էի ձեր կարծիքը լսել այս առումով, շնորհակալություն։ Կարևոր նաեւ հարց, անընդհատ մի քանի օր առաջ մի տեսանյութ էի դիտում 2000 թվականին,
Երբ հանրապետական կուսակցության, այսպես պաշտոնյաններից մեկը, բավականին անունը չհնչեցնեմ, հայտարարում էր, որ 2000 թվականին էր հայտարարում, որ երկիրը հանրապետական կուսակցությունը աշխատում է երկիրը հանել ճգնաժամից։ Դա 2000 թվականին։ Հիմա 2016 թվականին մենք էլի ասում ենք, որ երկիրը պիտի հանենք ճգնաժամից եւ ցանկություն ունենք հանելու։ Այստեղ խոսքը ես չեմ ցանկանում, որ ամբողջ երկրի մասին մենք հիմա խոսենք, բնականաբար երկրի մասին պիտի խոսենք, որովհետեւ Վանաձորը երկրի մի մաս է, որտեղ որ երկրի խնդիրները անդրադառնում են շատ ավելի զգայուն, քան մայրաքաղաքում կարող է լինել։ Եվ այստեղ շատ կարևոր հանգամանք կար։ Այն ժամանակին էին խոսում կոռուպցիոն երևույթներից։ Բնականաբար նախորդ իշխանությունների ժամանակ, նորանկախ Հայաստանի, կոռուպցիոն երևույթները սկսվեցին հենց այդտեղից, եւ հետո արմատացան, եւ հետո որպես մետաստազներ այսպես սկսեցին տարածվել։ Եվ յուրաքանչյուրս պիտի մեր մեջ կոռուպցիոն երևույթները բացառենք, բնականաբար, բայց դուք որպես, եթե հաջողությամբ ընտրվեք, կոռուպցիայի նվազեցման, չեմ ասում, իսպար վերացման, ինչպիսի գործընթացներ պիտի ձևավորեք։ Նախ, եթե պատմական էքսկուրսով գանք, 2000 թվական թվականներին ես չգիտեմ, որ պաշտոնյայի ինչ արտահայտությունն է, բայց 2000-ական թվականների միջնամասում մենք ունեցել ենք տնտեսական վերելք Հայաստանի Հանրապետությունը, իսկ եթե մենք ուզում ենք իդենտիֆիկացնենք այժմյան տնտեսական վիճակը զուտ հայաստանյան իրողությունների հետ, ապա կարծում եմ չարաչար սխալվում ենք, որովհետև աշխարհում տեղի ունենում գլոբալ պրոցեսներ, որոնք բնականաբար չեն կարող նաև շրջանցել մեր տարածաշրջանը։ Այսօր Հայաստանը գտնում է մի այնպիսի աշխարհաքաղաքական խաշմերուկում, որտեղ մենք ինքներս մեր հարևանների հետ ունենք խնդիրներ, որտեղ կա արտերիա վրացական ճանապարհի դեմքով, եւ այդ ճանապարհի անանցանելիությունից կարծես Հայաստանի սրտի տրոփյունն էլ է սկսում դանդաղել, հետեւաբար նաեւ մենք այս իրողությունները պիտի հաշվի առնենք տնտեսական զարկի տեմպերը գնահատելիս, բնականաբար Հայաստանն էլ չմնաց այդ պրոցեսներից դուրս, ու նաեւ քանի որ հայաստանյան տնտեսության վրա մեծ ազդեցություն ունի նաև ռուսական տնտեսությունը, քանի որ ինտեգրացիոն առումով մեզ մեր ստրատեգիական տնտեսական գործընկերը Ռուսաստանն է, եւ ներմուծման եւ արտահանման առումով, իսկ Ռուսաստանում նույնպես տեղի ունեցան պրոցեսներ, որոնք նավթի գների եւ այլ ֆակտորների առումով բերեցին տնտեսական անկման, հետեւաբար մեր հայրենակիցների այն մասը, ովքեր որ արտագնա աշխատանքի են Ռուսաստանում եւ իրենց հարազատներին տրանսֆերների միջոցով գումարներ են ուղարկում, այդ գումարները հիմա գոնե երկու անգամ արդեն իսկ կրճատվել են, կապված դոլարի այդ 24 անգամ փոխարժեքի տատանումների հետ։ Իսկ Լորվա մարզին, եթե անդրադառնանք, ես այսպիսի մի ցուցանիշ գիտեմ, որ Լորու մարզի տնտեսության վիճակը, եթե հիմա հարաբարակելու լինենք, շատ զավեշտալի բան կստացվի, քանի որ 124% հետաքրքիր է իմանալ։ Հա, ես իմացել եմ շատ կոմպետենտ մարդուց կամ մարդկանցից, եթե հարաբարակել ունենք, գուցե մեր քաղաքացիները կասեն, որ զավեշտալի է 24% աճ, այսինքն 124% աճ, ինչի հաշվին, որտեղ Լոռու մարզի տնտեսական հիմնական ցուցանիշը դա հանք արդյունաբերությունն է, իսկ Թեղուտի հանքի շահագործման հետ միաժամանակ, այսինքն նոր հանքահորեր կամ հանքավայրեր բացելուն հետ տնտեսական աճ է արձանագրում, բայց դա բնավ չի անդրադառնում բնակության սոցիալ-տնտեսական պայմանների վրա, բայց եթե զուտ 4 ինչ-որ թվերին անցնենք, կստացվի, որ կա նմանատիպ տնտեսական աճ, իհարկե նաև Լոռին եւ Սյունիքը նման են իրար հանքարդյունաբերության տեսակետից, բայց այսօր նաև մետաղի գների համաշխարհային շուկայում են տեղի ունենում այնպիսի պրոցեսներ, որ նաև դրանք բացականորեն անդրադառնում են նաև Լոռու մարզի տնտեսության վրա, ինչ վերաբերում է կոռուպցիային։ Ես ինքս իրավաբան եմ ու բազմաթիվ
հակակոռուպցիոն ծրագրերի եմ մասնակցել, տարբեր միջազգային կազմակերպությունների հետ, տարբեր մոնիտորինգային խմբերի հետ, ես ինքս երբոր շնոտարական պալատի նախագահն էի, 11 թվականից հետո 12 թվականին, մեր մոտ նույնպես այդ երևույթների բացառելու կամ արմատախիլանելու ուղղությամբ կոմպլեքս ծրագրեր մշակվեցին ու ասեմ ձեզ բավականին արդյունավետ, երբ որ 2011 թե 2009 թվականին նոտարիատի նկատմամբ վստահությունը ինչ որ շատ տասնյակի հասնող տոկոսի էր, 2013 թվականի Եվրոմիության մոնիտորինգի արդյունքում հասել էր 95%-ի, ինչի հաշվին, փոքր լոկալ համակարգում հեշտ էր որոշակի ռեֆորմների միջոցով իրականացնել այդ արմատախիլանելով, բայց սա նախ ասեմ Հայաստանը իր մտածելակերպով հայկական մտածելակերպը ասիական տիպի է, իսկ նոր զարգացող պետություններում կոռուպցիոն երևույթները դրանք նաև հասարակական պահանջ են, իհարկե դրա ուղղությամբ ամբողջ աշխարհն է կարծես թե այսօր պայքարում, բայց գրեթե չկա մի պետություն, որտեղ կոռուպցիան չունենա իր նշաձողը, պետություններ կան, որտեղ դրանք քողարկված են, պետություններ կան, որ դրանք քողարկված չեն, պետություններ կան, որ շատ բարձր տոկոս է Հայաստանը, քանի որ, էլ եմ ասում, հաշվի առնելով սոցիալ-տնտեսական վիճակը, հաշվի առնելով մեր մենտալիտետը, մեր այդ խնամի, ծանոթ, բարեկամական հարաբերությունները, այստեղ բնականաբար ավելի շատ կոռուպցիան ոչ թե ինչ-որ կազմակերպված բնույթ է գրում, ավելի շատ գրում է լոկալ անհատական բնույթներ, օրինակ համակարգեր կան, որ գրեթե բացառված է կոռուպցիան, կամ որ ինչքան էլ որ պայքարվի, մեկ է միջև արմատական փոփոխություններ չկատարվեն, դա արմատախիլ անել հնարավոր չէ, իսկ մենք մեզ չենք կարող թույլ տալ վիրահատական մեթոդներով նման ռեֆորմներ, որովհետև էլ եմ ասում մենտալիտետի խնդիր կա, մենք այսօր պատրաստ չենք ենթադրենք մեր հարազատին, մեր բարեկամին դավաճանելու, կամ մենք այսօր պատրաստ չենք հրաժարվելու մեր ընկերոջը կամ մյուսին որոշակի ծառայություններ մատուցելու, դա հասարակական գիտակցության արդեն աստիճան է, բայց տարիների ընթացքում արդեն իսկ երևույթներ կան, որ այդ երևույթների մեջ մենք տեսնում ենք, որ հնարավոր է դա իջեցնել մինիմումի, դա արմատախիլ անելու համար, էլ եմ ասում, ես որպես որոշակի պրոցեսների մասնակցած իրավաբան եմ ասում, դա ամբողջ աշխարհում է արմատախիլ անել, գրեթե ոչ մի երկրում չի հաջողվել, բայց մինիմումի իջեցնել հնարավոր է, այսօր նոր վարչապետը, էլի անդրադառնալ դրան, ինքը նույնպես հակակոռուպցիոն առաջին հայտարարությունները վերաբերում են հակակոռուպցիոն ծրագրերին կապված մանրու միջին բիզնեսի, փոքրու միջին բիզնեսի նկատմամբ լոյալ վերաբերմունքի և հակառակը խոշոր բիզնեսի նկատմամբ առավել ակնդետ, առավել ինչ-որ մանրադիտակային զննումների, այսինքն ստվերի ուղղությամբ, ստվերից հանելու ուղղությամբ միջոցառումների. Ես հակված եմ մտածելու, որ երկրի զարգացմանը զուգընթաց, դրանք սիստեմավորված պիտի արմատախիլ արվեն, որովհետև չեմ կարծում, թե հայից ավելի օրինապաշտ ազգ կամ ազգություն կա, որովհետև մենք ասենք, երբ որ տեսնում ենք մենք մեր հայրենակիցներին դրսում, դրանք ամենաօրինապահ բիզնեսմեններն են, դրանք ամենալավ իրավաբաններն են, հետեւաբար ու այսինքն սիրում ենք մենք, իհարկե օրենք սիրում ենք, բայց միևնույն ժամանակ մեր երկրում չգիտես ինչի մենք ուղղակի ուզում ենք, իսկ ինչ վերաբերում է ասենք իմ աշխատելա ոճին, իմ պատկերացումներին աշխատանքի հետ կապված, քաղաքապետարանը կամ համայնքի պետարանը կարծում եմ որպեսի զերծ մնա նմանատիպ շահարկումներից, նախ հասարակության աջակցությունն է պետք թիմ ձևավորելուց, ինչի համար, որովհետև երբ որ մարդիկ անտարբեր են, այդ անտարբերությունն է միշտ ծնում ավելի չար, ավելի վատ երևույթներ, այսինքն մեր ծրագրային դրույթներում կա հանրային մասնակցություն, այսինքն հասարակության մասնակցությունը, կառավարմանը, դա կարող է լիներ անմիջական և միջնորդավորված ձևով, ու նաև ես հակված եմ, որ թափանցիկություն լինի, որովհետև ինչքան որ
հագե այնքան ավելի տեսանելի չէ գործելավոճը։ Ու ես նաև հակված եմ դրա, որ նույն քաղաքի բյուջեի առաջնահերթությունները ծախսման, նույն մեծ հարցերի քննարկումները դրվել հանրային քննարկման, կամ ժամանակ առ ժամանակ որոշակի ժամանակացույցով հասարակական ակտիվ խմբերի ներգրավել նույն քննարկումներին կամ հաշվետվություններով հանդես գալ։ Բնականաբար նաև այսօրվա տեխնիկան ու գիտությունը այնքան զարգացած է, որ նույնիսկ ասենք միանգամից կառավարության որոշումը կամ որևէ մարմնի որոշում լինելուց միանգամից հայտնվում է համացանցում, հետևաբար նաև այդ թափանցիկությունը ապահովել, գործարկել շատ կենթանի, դինամիկ, ասենք կայք, որ թափանցիկ դարձնի նաև քաղաքապետարանի բյուջեի շարժը։ Բացի թափանցիկությունը, նաև բնակչության այդ աշխատանքները շատ ավելի, այսպես ասած, մեկ պատուհանի սկզբունքով կազմակերպելը, դա արդյոք մտնում է նաև ձեր կազմակերպչական աշխատանքների մեջ այդ դեպքում, երբ որ եթե դուք կընտրվեք։ Ի դեպ, մեկ պատուհանի սկզբունքը Հայաստանի Հանրապետությունում առաջինը կիրառողներից մեկը եղել է իմ ղեկավարած համակարգը, իմ նոտարական պալատի նախագահ աշխատած տարիներին, ազնագրայինը, հարկայինը, Երևանի քաղաքապետարանը, այդ արդեն հետո առաջինը գործարկվել է, բնականաբար արդարադատության համակարգում առաջինը գործարկվել է պետրեգիստրում և հետո նաև նոտարական համակարգում։ Բնականաբար, ինչքան քաղաքացու ու պաշտոնյայի շփումը, կոնտակտը լինի ոչ կենթանի, այնքան կոռուպցիոն ռիսկերը նաև նվազում են, այնքան նվազում են չինովնիկական այդ քաշքշուկները, փաստաթղթաշրջանառությունը և քաղաքացուն ավել ինչ-որ ժամկետում պատասխան։ Շատ լավ, շնորհակալություն, զրույցը մի փոքր շեղվեց, չեմ համարում շեղվեց, ուղղակի շատ կարևոր հարց էին քննարկում, բնականաբար մեր հեռուստադիտողին և Վանաձորի առավել եւս Վանաձորի ընտրողին կհետաքրքրեր ձեր մոտեցումները այսօր և երկրի տնտեսական և սոցիալական և ընդհանրապես այլ հարցերի շուրջ, որը քննարկեցինք կարճ ժամանակում։ Հիմա քարոզարշավը բուրըն ընթացքի մեջ է, ինչ գնահատական կտաք հանդիպումներին, ձեր հանդիպումներին, ինչպես եք գնահատում ձեր շանսերը։ Քարոզարշավի ընթացքում նկատում ենք, որ ձեր իմացած խնդիրների կողքին բացահայտում եք նոր խնդիրներ, խոսք Վանաձորի մասին է, և համոզված եմ, որ օրերցոր ավելի է մեծանում պատասխանատվությունը, ձեզ չեն արդյոք վախեցնում այդպիսի խնդիրները, եթե դուք այսօր մի ամիս առաջ գիտեիք այդ խնդիրների ինչ-որ մի մասը, այսօր հանդիպումների, ամբողջ քաղաքում հանդիպումների ընթացքում բազմաթիվ մարդիկ ձեզ դիմում են, բազմաթիվ տեղերի դուք տեսնում եք խնդիրներ, և ավելանում է պատասխանատվությունը, դա պիտի որ չէ ինչ-որ մի ձևով ծանրություն առաջացնի։ Ես էլի սկսեմ պատասխանատվության թեմայից, նախ ինձ համար խորդ թեմա չի պատասխանատվությունը, բայց նաև ձեզ մի անկեղծ բան ասեմ, որ քարոզարշավի ընթացքում և ես այդ պատասխանատվությունից զատ, ես նաև ինքս իմ մեջ շատ մեծ պարտավորություն եմ ինքս իմ առաջ վերցրել, ես չէի պատկերացնում քարոզարշավի նման ընթացք, անկեղծ ասած։ Ինչ առումով։ Հիմա ավելի բացեմ, նախ ես երբևէ քաղաքական ակտիվ պրոցեսների մեջ չեմ եղել, ես երբևէ քաղաքական գործնեությամբ հրապարակային չեմ զբաղվել, ես քաղաքականությամբ զբաղվել եմ, ասենք, սիրողական մակարդակով, ինչքան որ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացին, ու ես մի քիչ գուցե ավելի ակտիվ, ավելի ես միշտ սիրել եմ իմանալ, կարդալ, վերլուծել և այլ և այլ, ու երբ որ ներկայացնում էին ընդհանրապես քաղաքացու վիճակը, Վանաձորցու վիճակը, արտագաղթի ահավոր չափերը, որ Վանաձորում գրեթե մարդ չի մնացել, ով էլ մնացել է կամ ապահովվածներն են կամ մարդ չկա ստեղ, ես այսօր չեմ համաձայնվի այդ մտքի հետ։ Վանաձորում կա հրաշք հասարակություն, Վանաձորում կա այնպիսի… Կներեք, ընդհատեմ, որտեղից այդ արտահայտությունները դուք լսում եք, որ Վանաձորում մարդ չի մնացել կամ Վանաձորցին արտագաղթում է։ Ես վերջերս ինչ-որ մի տենդենց է հայ իրականության մեջ առաջ եկել, մերժողականության,
ժխտողականության, երբևէ լավը չնկատելու, նույնիսկ լավին փնովելու, լավին ածանցներ դնելու միտում։ Ու ես նաև հասարակության որպես մի մասնիկ, որպես մարդ, որը սոցիումի անդամ է եւ նաև մեծ շփումներ ունի նաև ամենօրյա ռեժիմով աշխատասնյակի մոտ 2 տասնյակ տարի ես շփվում եմ քաղաքացիների հետ, նմանատիպ իրարամերժ կարծիքներ, ինչ որ դե համացանցում, չգիտեմ, տարբեր սոց կայքերում կամ մարդկային շփումներում վանաձորցու ֆենոմենը, չգիտես, ինչու իջեցրել էին շատ ցածր նշաձողի։ Վանաձորում կա շատ ակտիվ, շատ բանիմաց հասարակություն, ու ինձ համար ինչն է նաև ոգևորող, երբ որ դու որևէ տեղ, որևէ քարոզարշավի նկատում ես անտարբերություն, դու այդտեղից որևէ պտուղ չես քաղում։ Բայց երբ որ մարդկանց հետ մտնում ես երկխոսության մեջ, հետո արդեն ամեն օրվա վերջում ես ինձ, երբ որ հաշվետու եմ լինում, տեսնում եմ, որ ինձ թվում է Վանաձորի բնակիչը կարիք ունի շփման, Վանաձորի բնակիչը կարիք ունի կենթանի խոսքի, Վանաձորի բնակիչը ոչ միայն կենցաղային խնդիրներ առաջ բերող մարդ է, որը կամ կոյուղից կամ վատ ասֆալտապատումից կամ աղբանությունից բողոքող է, Վանաձորի բնակիչը կարող է այնպիսի հարց դնել թեկնածուի կամ քարոզարշավին մասնակցող անձի առջև, որ անձը հետևություններ անի, որ այս ժողովրդի հետ պիտի լինել չափազանց զգուշ ու պատասխանատու, որ ժողովրդին չի կարելի ուղղակի մոլորության պես ինչ-որ կամ հպանցիկ պատասխաններ տալ, ժողովրդը այսօր կոնկրետության, վստահության, ադեկվատության ու հոգատարության կարիք ունի։ Դա այս մոտ 5-6 օրվա իմ եզրահանգումներն են, իսկ Վանաձորի չափազանց ծանր են այդ եզրահանգումները, ես դրա համար եմ ասում, դուք չեք ես իդեպ ինչ-որ հեշտ չէի պատկերացնում, սա ես հեշտությունից ելնելով չեմ ասում, ուղղակի ես ինքս, քանի որ որոշակիորեն տիրապետում եմ մարդկային այդ հարաբերությունների, չգիտեմ, կառուցման կամ դրանց պահպանման մեթոդին, քանի որ ինքս նաև այդքան երկար տարիներ մարդկանց մեջ քաղաքացու հետ շփվելով ես ինքս նաև որոշակիորեն հոգեբան եմ դարձել, ինձ համար դա մեծ բացահայտում էր, որ վանաձորցին այսօր կարող է այնպիսի հարց դնել, ոչ թե վանաձորցու տեսակն է իմ աչքին բարձրացել, վանաձորցին ինձ համար միշտ բարձր տեսակ է, ուղղակի որ նման թիմ ընտրությունների քարոզարշավի շրջանակում մարդիկ կարող են քաշել աշխարհակաղակական մեծ հարցեր, քո պատկերացումներն իմանալու, քո բնութագիրը լսելու, քեզանից գնահատականներ լսելու, որպիսի կարողանան քո մասին համապարփակ կարծիք կազմեն։ Այդ բացահայտվելու ճանապարհը ինձ շատ ավելի դուր է գալիս, քան որ ասում են կամ ոչինչ չի փոխվի, ամեն ինչ վատ է, չէ, վանաձորցին այդպես չի մտածում, ուղղակի վանաձորցին ռեալության կարիք ունի այսօր, վանաձորցին կարիք ունի իրեն արժևորված զգալու հենց ընտրությունների այս պրոցեսի մեջ, ու ես ուր գնում եմ, հորդորում եմ, որ խնդրում եմ, ժողովուրդ ջան, անտարբերությունն է միշտ ծնում ամեն ինչ-որ հանցավոր կամ արատավոր երևույթներ, մարդիկ, ովքեր որ պարտավոր են, ովքեր որ կոչված են ակտիվ լինելու, ում մեջ որ այդ ակտիվությունը կա, իրենք պարտավոր են ակտիվ լինել հանուն հարևանի, հանուն բարեկամի, հանուն նույն իշխանության, այսօր եւ քննադատողն է մերը, եւ իշխանավորն է մերը, եւ մենք ենք մերը, այսպես ասած, հետեւաբար մենք մերոնց մեջ չպիտի փնտրենք ճշտամիներ կամ հակառակորդներ։ Այ ինձ համար ավելի դրական է, երբ որ նույն քաղաքացին սուր հարցադրում են, ասենք կապված կուսակցականության հետ, որ ասենք դուք մամիկոն, ասենք քաղաքականության մեջ չեք եղել, ու այսօր դժվար չի ձեզ, ձեր, չգիտեմ, անունը, որոշակի հեղինակությունը դուք ինչ-որ բերել եք կապել քաղաքականության հետ, ու ինչ ակնկալիքներ ունեք, ու քաղաքացին սպասում է
ռեալ, առանց լղոզելու, առանց չգիտեմ ինչ պատասխան, ու աշխատում եմ պատասխանեմ, կարծում եմ որոշակի օրեն կարողանում եմ բավարարել, բնականաբար դժգոհությունները միշտ եղել են, դրանք միշտ լինելու են ցանկացած իշխանությունից, նոր իմ ընկերներից մեկը վերադարձել էր Եվրոպայից, ուղղակի ասում է մոնիտորինգ ուզեցի անեմ, տարբեր երկրներում նստել էի տաքսի ու հարցնում էի, ասենք, իշխող և նախորդ էլի նույն, ասենք, թևին պատկանող իշխանավորի նույն, գրեթե նույն կենցաղային հայհոյանքները ինչ կան այստեղ, բայց այստեղ ինչն է նաև ինձ ոգևորում, որ մարդիկ այսօր պետականության նկատմամբ նաև ահուդող ունեն, պետականությունը կարծես թե մտնում է նաև կենցաղ, այսինքն երբ որ առաջ մարդը կարող էր, ես այդ ծիլերը արդեն անկեղծ եմ ասում, զգում եմ, երբ որ քաղաքացին առաջ կարող էր ասել, ինձ համար կապ չունի, որտեղ հաց ընդեղ կաց, թող լավը լնեմ, ով ուզում ալնի, չէ, այսօր նույնիսկ այս ապրիլյան պատերազմից հետո այս բարոյահոգեբանական, այս ճնշվածությունից, այդ, չգիտեմ, նույնիսկ դրանից հետո այսօր ես օրինակ չնկատեցի, որ մեկը ասի իմ երեխեն ինչ գործ ունի Ղարաբաղում ծառայի, օրինակ դա շատ կարևոր, որովհետև չնայած ես գիտեի, որ Վանաձորցին երբևէ նման տարանջատումներ դնող չի, ու էլ եմ ասում ինձ համար այսօր այն կենցաղային խնդիրները միշտ դրանք կան, ասենք այսօր Վանաձորցին իհարկե թիմի չկատարածի թերությունների, իշխանության թերությունների բոլորի պատասխանը ուզում է ստանալու մի մարդուց, որը երբևէ չի մասնակցել այդ պրոցեսներին, ոչ արատավոր, ոչ չգիտեմ դրական կառավարման պրոցեսին, բայց ես այսօր այդ պատասխանատվությունից էլ չեմ խուսափում, որովհետև ես ցանկանում եմ ինքս էլ պատկերացում կազմել, ինքս էլ խորանալ երևույթների մեջ ու աշխատում եմ յուրովի մեկնաբանություններ գտնել, թե ինչու այս կամ այն, չգիտեմ, երևույթը թերի է կամ արատավոր է եղել կամ չի կատարվել, բնական է, չի կարելի ասել, որ ասենք 15-17 տարիների ընթացքում Վանաձորում գործ չի կատարվել, չի կարող նման բաներ, որովհետև գործ կատարվել է, բայց գործերի թե մասշտաբայնությունը, թե խնդիրների լուծման վերջնականությունը չեմ բերել նրան, որ այսօր Վանաձորցին ասի, որ ես ապրում եմ կիսաբարեկար կամ չգիտեմ, Վանաձորցու բողոքը հիմնականում կապված է քաղաքային տնտեսության, ավտոճանապարհների, տանիքների, ամրացման շենքերի, աղբի, թափառող շների, ու նաև ես քարոզարշավի ընթացքում մի նորամուծություն եմ կազմակերպել, թիմով այդպես ենք որոշել, որ քարոզարշավի ընթացքում մեր հետ շրջիկ խմբեր են գալիս ու փոքրիկ արգղեր են դնում առաջարկությունների, դիմումների, բողոքների համար, ու ամեն երեկո վերելուցում, հա, բնականաբար, ու խոստացել ենք, որ որևէ հանրագումարային տեսքով մենք ամբողջական փաթեթով արդեն ընտրությունների վերջում, ընտրաշավի վերջում կանդրադառնանք։ Հույս ունեմ մենք էլի մեր տաղավարում կհանդիպենք և այդ անպայման կքննարկենք այդ հարցերի մասին քարոզարշավի վերջին օրերին։ Վարդան Ասլանյան, քարոզարշավի առաջին օրվանից խոսք է գնում այն մասին, որ դուք նշեցիք քիչ առաջ, խոսում եք հանդիպումների մասին, ես հանրահավաքներին անդրադառնամ, որ հանրահավաք անցկացնելու բոլոր վայրերը Հայաստանի Հանրապետական կուսակցությունը նախատեսել է և իրազեկում են ներկայացրել, այսպիսով խնդիրներ ստեղծելով մյուս քաղաքական ուժերի մասին, ասել է, թե այսպես 24 ժամ վերցրած են բոլոր համապատասխան հանրահավաքային մասերը և մնացած կուսակցություններին այսպես հնարավորություն չի տրվել, բայց նաև տեղեկացանք, որ որոշակի փոխզիջումների է գնացել, թե զիջումների է գնացել, այս թե ինչպես կընդունեք արտահայտությունս, կուզենայի, որ այս մասին մյուս ուժերի հետ կապված խնդիրները ինչպես եք հարթում, եթե առաջանում են խնդիրներ, և եթե առաջանում են, ինչպիսի խնդիրներ են առաջանում, բնականաբար կառաջանան, քանի որ մրցակցային վիճակ է և մասնակցում են
տարբեր կուսակցություններ, որքանով են համապատասխանում իրականությանը այս դրամա, այս տարածված հայտարարությունները։ Իրազեկումների հետ կապված ասեմ, նախ իրազեկում անողը Մամիկոն Աստանյանը չի, Հայաստանի Հանրապետական կուսակցությունն է, եւ չեմ կարծում, որ այդ քաղաքական ուժը, որը ներկայացնում եմ ես, ինքը օրենքի տարից զատ որևէ գործողություն կատարած լինի, մանավանդ որ ընդդիմադիր կուսակցություններից մեկը, որը ներկայանում է ընդդիմադիրի կեցվածքով, առաջին իրազեկումը արել է հենց ինքը և ստացել է թույլ տվություն Արցախ պուրակում կազմակերպելու հանրահավաք։ Իսկ մնացած իրազեկումները Հայաստանի Հանրապետական կուսակցությունը կատարել է ցույցերի, երթերի, հանրային հավաքների մասին այդ օրենքի տարին համապատասխան, բայց մենք տեսանք, որ նույնիսկ այնպիսի քաղաքական ուժեր, ովքեր իրենց, չգիտեմ, հանրահավաքներին կամ հանդիպումներին գրեթե, այսինքն դուք տեղյակ եք այս հայտարարությունը, բնականաբար մենք անդրադարձել ենք, նաև մամուլով ես նախորդ օրը ազատություն ռադիոկայանն է պատասխանեցի, մենք այսօր էլ պաշտոնապես հայտարարում ենք, որևէ մեկի համար մենք ինքներս կուսակցությունը կամ ես թիմը որևէ խոչընդոտ չենք ստեղծելու կապված այդ հանրային վայրերում հավաքների կազմակերպման հետ, այսինքն մենք ցանկացած ժամանակ կզիջենք, պատրաստ ենք, իհարկե կզիջենք, եւ նաեւ մեր իրազեկման դիմումի մեջ փոփոխություններ ենք կատարում ու բոլոր քաղաքական ուժերի հետ հարմարեցնելով։ Իսկ համահարթեցումները ես իմ էությամբ սուր անկյուններ փնտրող մարդ չեմ, ես ինքս սուր անկյունները հարթեցնում եմ, իմաստը ինչու՞մ է, եթե այսօր երևույթներ կան, այսօր շատ Վանաձոր քաղաքին ոչ սազական երևույթներ կան, որոնք ես նկատում եմ մեր քաղաքական ընդդիմադիրների գործելավոճի մեջ։ Ես ինքս չեմ ուզում մտնեմ այդ հարաբերությունների դաշտ, որովհետև դա իմ դաշտը չէ, ես կառուցողական դաշտում գործող մարդ եմ, ես ինքս Վանաձորի բնակիչ եմ ու նշված քաղաքական ուժերի գոնե այդ գլխավոր անձանց հետ միշտ ունեցել եմ ջերմ, նույնիսկ ընկերական հարաբերություններ, ու ես չեմ ուզենա, որ քաղաքականությունը մեզ որևէ կերպ կարողանա բաժանի, որովհետև ամսի 3-ից հետո կամ 2-ից հետո որևէ մեկը գուցե մի տարի հետո չհիշել, թե նշյալ կուսակցության ցուցակները ովքեր էին ղեկավարում, որովհետև այսօր ընտրական պրոցեսներ, մենք գիտենք, ժողովրդի սոցիալ-տնտեսական իրավիճակը, իրավիճակի վատությունից ելնելով ընտրություններից առաջ շատանում են եւ կուսակցությունները, եւ քաղաքական ուժերը, եւ ավելի սրացման են գնում, ավելի ինչ որ կոշտ, կոպիտ որակումներով, ցեղ շպրտելու սկզբունքներով, ուղղակի մեջ կա, կան հիմա այդպիսի երևույթներ, իհարկե կան, իհարկե կան սոցիալական կայքերում, հեռուստատեսությամբ, էլեկտրոնային եւ տպագիր մամուլով արդեն սկսվել են նմանատիպ երևույթներ, ինչ որ վերջը, ես չեմ ուզում անդրադառնալ դրանց, ես ինքս պոզիտիվ մարդ եմ, ես հուսով եմ, որ ամեն մարդ իր արածի համար պատասխան է տալիս, այդ թվում նաև ես։ Բնականաբար ներողություն, բնականաբար տեղյակ եմ եւ սոցցանցերից, եւ ուղղակի ես բայն ուզում էի, որ դուք ասեիք արդյոք կան թե չէ, տեղյակ եմ եւ բավականին այսպես ուսումնասիրում եմ յուրաքանչյուր կուսակցության կամ յուրաքանչյուր անհատի, ով մասնակցում է եւ սոցիալական ցանցերում գրառումներ է կատարում, եւ ոչ միայն մասնակիցների, նկատի ունեմ տարբեր կուսակցությունների թիմային մասնակիցների, կողարկված նաեւ մասնակիցների եւ ֆեյքերով հանդես եկողների, այսպես կոչված ֆեյքերով, այո, նկատում եմ որոշակի ակտիվություն, ձեր ասած, այսպես ցեղ շփորտելու, բայց կա որոշակի սահման վերջի վերջո։ Դուք հիմա ասում եք, ես հարթեցնող եմ, ես համակերպող եմ, ես մտածում ավելի, այսպես ասած, որպես հումանիստական վիճակների մեջ, բայց կա, չէ, ինչ-որ մի սահման։ Նախ ասեմ համահարթեցումը ինչին է վերաբերում, ես ինքս էլ եմ ասում, քանի որ ինձ Վանաձորյան քաղաքականությունից դուրս չեմ տեսնում, այսինքն ես ինձ համար այլ հարթակներ չեմ փնտրում իմ ձայնը բարձրացնելու, քաղաքական դիվիդենդներ հավաքելու, չգիտեմ, ինչ որ այլ ավելի մեծ պրոցեսների մասնակցելու, ես ուզում եմ, որ Վանաձորի ընտրությունը մնա Վանաձորյան ընտրություն, Վանաձորի
համար եւ այսօր Վանաձորցին իսեր Աստծո կուսակցապետ չի ընտրում, Վանաձորցին ընտրում է քաղաքապետ, որը հոկտեմբերի 2-ից հետո լինելու է բոլոր վանաձորցիների, այդ թվում նաև անկուսակցական, անտարբեր վանաձորցիների, կուսակցական, ակտիվ վանաձորցիների քաղաքապետը։ Հետևաբար այսօր ես մի քիչ ավելի ուզում եմ լուրջ ու մի քիչ ավելի հանդուրժողաբար մոտենամ այս պրոցեսներին, քանի որ ես ինքս ահագին տեղաշարժեր եմ նկատել, ես ինքս ահագին բան եմ տեսել հենց նույն այս քաղաքական պրոցեսում մասնակցող մարդկանց հետ կապված, բայց զսպվածությունը համարում եմ իմ այսօրվա գործելավոճի հիմնական մեխը, քանի որ մեզ նաև հետևում են երիտասարդները, դուք տեսած կլինեք, ես Քարոզ Արշավին ինձ շրջապատում եմ երիտասարդներով, չեմ ուզում, որ երիտասարդները սերունդների հետ հերթափոխի այս պարագաներում մեզ տեսնեն ինչ-որ Վանաձորի համար իրար պատառոտելիս, չգիտեմ ինչ, որտեղ պաշտոնը ինքնանպատակ չի, պաշտոնները գալիս գնում են, մարդիկ մնում են, իսկ իմ քաղաքական ընդդիմադերին ուղղակի կուզենայի ասել, որ մենք առաջ հերթին մարդիկ ենք, որոնք ապրում ենք այս քաղաքում, բոլորս մեր հարգը, մեր վարկը, մեր, չգիտեմ, տրամաչափը գոնե պատկերացնում ենք, որովհետև մենք ինքներս մեզ գոնե չենք կարող խաբել, եթե հասարակության որևէ շերտի, որևէ անդամի մարդու մենք մեր, չգիտեմ, լեզվի ճարտարության կամ ինչ-որ մեր հնարամտության միջոցով կարողանանք մոլորեսնել, մենք ինքներս մեզ բնականաբար չենք կարող մոլորեսնել։ Հետևաբար ես մտածում եմ, որ այդ մարդիկ իրենց չափը ինքները կգտնեն, ոչ թե միջամտությամբ, քանի որ ես լուր հետևում եմ այդ պրոցեսներին, իսկ հանդուրժողականության սահմանը բնականաբար ավարտվում է այնտեղ, որտեղ ավարտվում է բանականությունը, ու չեմ կարծում, թե այդ սահմանը շատ ինչ-որ առազգական է։ Եվ որպես այս հարցի շարունակություն, դերևս կարող եք ոչ թե չպատասխանել, այլ անվանական չպատասխանել, բայց չեմ կարծում, գաղտնիք չկա, բնականաբար քաղաքական մյուս ուժերից, որոնք որ մասնակցում են, որոնց եք համարում ձեր մրցակից։ Այո, ես թույլ տվեք չհամաձայնվեմ ձեզ հետ, ես անվանական որևէ մեկին չեմ ուզում առանձնացնել, որովհետև այսօր կարծես թե ոչ իշխանական, չեմ ուզում ասեմ ընդդիմադիր, որովհետև գրեթե ոչ մեկի ընդդիմադիր լինելուն չեմ հավատում, բայց ոչ իշխանական ճամբարում այսօր պայքար է գնում ընդդիմության դրոշակակիրը լինելու համար, հետևաբար որպեսզի ես առաջնահերթությունը չտամ որևէ ուժի, ինքս չկանխորոշելով այդ պայքարի կամ ավարտը կամ, չգիտեմ, վերջը, ուզում եմ բոլոր ընդրական պրոցեսում ընդգրված քաղաքական գործերին համարեմ ուղղակի մրցակից, ոչ հակառակորդ, երբևէ հակառակորդ, կամ ինչպես իրենցից ոմանք որոշակի հարթակներում թշնամի են նույնիսկ անվանել, նախ ես ասեմ, ես որպես անձ իհարկե շատ զուսպ հանդուրժող եմ, բայց ես շատ վատ թշնամի եմ, եթե թշնամի լինեմ, հետեւաբար թշնամի թույլ չենք տա որևէ մեկին, իսկ մենք որևէ մեկին հակառակորդ նույնիսկ չենք տեսնում, մենք տեսնում ենք մրցակիցներ, ու մենք այսօր, չգիտեմ, ես ինքս ընտրական պրոցեսներին չեմ մասնակցել, ու ես իրավաբան եմ փաստերի կողմնակից ու փաստարկների, չեմ ուզում արատավոր երևույթներին անուն դնեմ, բայց ինչ որ արատավոր երևույթներ եղել են, ես այսօր ասում եմ, որ Վանաձորյան ընտրությունները անցնելու են արդար, ազնիվ, թափանցիկ ու մրցակցային միջավայրում, եւ որևէ մեկը թող կանխակալ, նախապես ինչ-որ մոլորեցնող հայտարություններ չանի, կապված ընտրակաշարքների բաժանման, կապված անձնագրերի, պատճենների, չգիտեմ ինչ, այսօր փոքր քաղաք է, ասենք ծտի թևով էլ լուրերը հասնում են, եւ ես ուզում եմ ուղղակի եւս մեկ անգամ հանդուրժողականության, համախմբվածության, ուղղակի մարդկային, բարոյական, տարրական նորմերը չանցնելու հորդոր կամ կոչ անեմ, որովհետեւ ես ինքս նման գործելավոճի կողմնակից չեմ, ես ինքս ինչքան որ հանգիստ եմ, նույնքան էլ կարող եմ անհանդուրժող լինել այդ ձեր ասած չափազանցության դեպքում։ Շատ լավ, շնորհակալություն, եւ հոկտեմբերի 2-ը հերու չէ,
ռուսերեն ասում են Նիզագարամի, եւ ընտրվելու դեպքում ինչպես եք պատրաստվում աշխատել այլ քաղաքական ուժերի հետ? Եթե ընտրություններից հետո շատ այլ քաղաքական ուժեր կմնա, բնականաբար բոլոր ուժերի հետ չեն պատրաստվում համագործակցել, բայց այն ուժերը, ովքեր որ կաշխատեն, կգործեն կառուցողական դաշտում, ովքեր կգործեն իշխան քաղաքի, կապ չունի, կեցվածքով ընդդիմադիր կլինեն, թե դիմադիր կլինեն, թե պրոիշխանական կամ ցենտրիստական, բնականաբար իշխան քաղաքի առանց տարբերակման, առանց ինչ-որ խմբերի, խմբակների կամ չգիտեմ ինչերի բաժանելու, եւ բնականաբար առողջ որևէ միտք ու դատողություն թիմը ու ես չենք թողնի, որ դուրս մնա Վանաձորի զարգացման ուղղված ուղեծրից։ Ինչո՞ւ տեսնում եք համագործակցություն։ Բնականաբար, բնականաբար։ Շատ լավ։ Գործող թիմը 17 տարի արդեն աշխատում է Վանաձորում, դուք ներկայանում եք նոր թիմով։ Եվ քաղաքապետանում ընտրվելու դեպքում ինչ քաղաքականություն պիտի վարեք։ Աշխատանքային քաղաքականություն։ Ինչո՞ւ է ձեր ակնարկը ավելի շատ ուղղված է կադրային քաղաքականությանը։ Նաև կադրային, նաև կադրային։ Ուրեմն ես բազմիցս կամ գուցե մի քանի անգամ անդրադարձել եմ այդ հարցին։ Ես ինքս գուցե ինքս իմ նկատմամբ կամ իմ պահանջների, պահանջմունքների նկատմամբ մաքսիմալիստ եմ, բայց այլոց նկատմամբ ես ինքս հեղափոխական լուծումների կողմնակից չեմ։ Մենք ապրում ենք փոքր քաղաքում, որտեղ գրեթե բոլորը բոլորին ճանաչում են, եւ անարդար վերաբերմունք արհեստավար աշխատակցի նկատմամբ, անարդար վերաբերմունք հաշվի առնելով միայն մարդու ազգակցական կապը, անարդար վերաբերմունք հաշվի առնելով մարդու կուսակցական պատկանելությունը ու նմանատիպ այլ երևույթներով առաջնորդվելը կադրային խնդիրներ լուծելիս, դա իմ համար անընդունելի է։ Ինքս հակված եմ նրան, որ Վանաձորի քաղաքապետարանում ստեղծվի այնպիսի մի գործունյա, դինամիկ, կրթված, արհեստավար մարդկանց թիմ, որը կկարողանա լուծել Վանաձորի առջև դրված խնդիրները։ Ասեմ ինչի համար։ Ես ինքս հակված չեմ կաբինետում փակվելու, Վանաձորին այսօր կաբինետում փակվող քաղաքապետ պետք չի, Վանաձորին այսօր պետք է շինհրապարակում փոշում է շրջող քաղաքապետ։ Իսկ ես ինքս, քանի որ էությամբ հոգնող չեմ, ես ստիպելու եմ նաև թիմին, ովքեր որ ինձ հետ կքայլեն իհարկե ու կհամապատասխանեն առաջիկայում դրվելիք խնդիրների լուծմանը, այսինքն կարողանան լուծել այդ խնդիրները, հետևաբար կքայլեն իմ ու թիմի հետ համընթաց, ովքեր չեն համապատասխանի աշխատանքի նոր պայմաններին, գուցե դրանք ավելի կոշտ կլինեն, քան նախկինում եղել են, ես դեռ չեմ որոշել, բայց իմ տեսակետը զուտ դա է, որ թիմը աշխատի նորմալ, որ գիշերը չքնենք, առավոտը տեսնենք քաղաքը ձյունի մեջ է, որ չգիտեմ, ինչ որ ֆորս մաժորային իրավիճակներում կարողանանք աշխատենք օպերատիվ, արձագանքին ցակացած խնդրի եւ ընդհանրապես մեր պլանային աշխատանքները կատարենք նորմալ։ Ունեք արդյոք ընտրվելու դեպքում, անընդհատ պարտավոր եմ այդպես նշել, միգուցե դա ձեզ չգոհացնի այդ արտահայտությունը, բայց ամեն դեպքում ես ռեալությունների հետ հաշվի նստող մարդ եմ, քանի որ առաջիկայում ընտրություններին, հետեւաբար, բայց չնայած որ քաղաքականությունը եթեներ չի սիրում, այնուամենայնիվ ընտրվելու դեպքում կարծում եմ շատ ճիշտ բնորոշում։ Դուք պատրաստ եք ընտրվելու դեպքում հանդես գալ հաշվետվություններով, ուղիղ եթերում, լրատվամիջոցներով։ Ես հակված եմ, ես չգիտեմ ֆորմատը կոնկրետ ինչ ֆորմատով կորոշեմ։ Ասենք հենց այս բնականաբար այստեղ չեմ կարծում, թե ամենահարմար տարբերակն է բյուջեն տողարտող քննարկելու, բայց հարային իրազեկման ավելի օպտիմալ ընդունելի տարբերակներ կան, օրինակ իմ ասած համացանցում տեղադրելու միջոցով, իսկ բնականաբար մեծ հաշվետվության առումով, այսինքն ոչ մեծ մասին է խոսքը, մեծ առումով բնականաբար ես ինքս շփման խնդիր չունեմ, որևէ ինչ-որ խուսափողական
լրագրողի հետ շփվելու ինչ որի մեջ տենդենս բնականաբար Եվ թերևս վերջին 1-2 հարցը կամ մի հարցով ձևակերպենք, կուզենայի նաև խոսենք ձեր թիմի մասին։ Հանրապետական կուսակցությունը ներկայացվել է այս ընտրություններում 68% ցուցակով, որտեղ ինչ որ մի մասը այս պահին չեմ կարող հիշել թե քանի հոգին, բայց գործող ավականու անդամներ կան։ Նպատակահարմարությունը դրա եւ ինչպես է դա որոշվել եւ արդյոք դա ձեր համար կարեւոր է եղել այս հարցը, եւ նաեւ կուզենայի այսպիսի մի հարց ել պատասխանեիք, եթե իհարկե կպատասխանեք, ովքեր են ձեզ սատարում թիմի մասին։ Հայաստանի Հանրապետական կուսակցության ավականների ներկայացրած ցուցակը շատ բազմաշերտ է, ընդգրկում է գրեթե բոլոր ոլորտները եւ տնտեսության եւ մշակույթի, ընդհանրապես շատ խայտաբղետ ոլորտային ցուցակ է։ Թիմի հիմնական կորիզի մասին ես չեմ ուզում առայժմ բացահայտ կամ ինչ որ արդեն պարզեցված խոսել, որովհետև դեռևս դիմացը ընտրություններ են եւ մենք թիմի աշխատանքին համապատասխան բնականաբար կորոշենք նաեւ հետագայում մարդկանց հետ աշխատելու մեխանիզմները, իսկ ինչ վերաբերում է հին ավականներին, իրենք գրեթե բոլորը, եթե ոչ բոլորը, շատ ադեկվատ կոմպետենտ մարդիկ են, բնական է հարց կառաջանա նաև, որ այդքան լավն էին, բա ո՞նց է, որ քննադատվում են նախ տիմը։ Ես էլ ասում եմ, այն մենք էլ էինք նույն քաղաքի մեջ ապրում, ու որևէ մեկս չէինք բարձրաձայնում, ասենք, տիմի որոշումներին, եւ այլ, այսօր մոտեցումներ ենք փոխում, այսօր այդ փոփոխությունները հենց ուղված են նրան, որ թիմը կարողանա նոր մոտեցումներով Վանաձորի նոր էջը բացի ու աշխատի նոր ձևով։ Իսկ ինչ վերաբերվում է, ասենք, տարբեր ուժերի կողմից չաչրկվող այդ թեմային, ես նաև ականջալուր եմ դրանց, ասեմ, որ նախ մեր ավականու անդամներից գրեթե բոլորին ընդդիմադիր դաշտի գործող գործիչները գրեթե մեր բոլոր ավականներին առաջարկել են հայտնվել։ Այդ 68%-ն է նկատվում։ Ոչ, ես ասում եմ ավականու գործող ավականու։ Հետեաբար նրանք շատ վատը լինել չէին կարող։ Իսկ ինչ վերաբերվում է արատավոր երևույթներին, եթե եղել են երևույթներ ու դրանք ինչ որ ավելի բարձր աստիճանի արատավոր չեն եղել, այսինքն ինչ որ իրավական ոլորտ մտնող, հետեւաբար ամեն ինչ շտկվող է, իսկ եթե իրավական ոլորտի մտնող լինեն, նույն ընդդիմադիրները թող, չգիտեմ, իրավական դաշտ տեղափոխեին գործնեությունը եւ արդեն իրավական գնահատականներով խոսենք, իսկ մարդկային տեսակետից աշխատելավոճի, մարդկային բնութագրի, կրթական ցենզի, երանդի, շիտակության, պատասխանատվության առումով ես գրեթե բոլորի փոխարեն կարող եմ վստահեցնել, որ թիմը շատ լավն է, շատ կիրթ ու պատասխանատու նաև։ Ես ինքս նաև շատ զարմացած եմ, որ տղաների հետ կամ կանանց աղջիկների հետ քարոզարշավի ժամանակ շրջում ենք թիմի անդամների, ու շատ բավականություն եմ ստանում այն մարդկանցից, ովքեր տեղյակ են բակի խնդիրներին ամբողջությամբ, ովքեր տիրապետում են մարդկանց որոշակի բարձրացրած պրոբլեմներին, ու նաև իրենց նախկին տարիների աշխատանքում, իհարկե ավականու դերակատարումը, չգիտեմ, տնտեսական գործնեությունը չի եղել բակերում կամ թաղամասերում կամ մարդկանց, բայց տեսնում եմ նաև մարդկանց կատարած աշխատանքները, որ այսօր գովելի է մեր Facebook-յան մի օգտատեր, անունը այս պահին չեմ մտաբերի, բայց գրել էր, ով կխոստանա, որ քաղաքապետարանի մոտ հետևի մասում է այս կողմը, հա, շատրվանները կվերանորոգի, ես իմ ձայնը կտամ նրան։ Կարող եք խոստանալ, եթե ընդունեք։ Նախ ասեմ,
աշխատում եմ Քարոզարշավի։ Իդեպ երիտասարդների շրջանում աշխատել եմ։ Քարոզարշավի շրջանում աշխատել եմ, խոստումներ չտամ, մեկ խոստում եմ տվել, որ արդեն կատարել եմ, չեմ ասում մեծ խոստում, որովհետև ինքս ահա որ պունկտուալ եմ ու ուզում եմ, որ իմ հանդեպ էլ պունկտուալ լինեն, իսկ ես գիտեմ, որ խոստում չկատարելու մի օրն էլ է խոստումնազանցություն, մի տարին էլ է խոստումնազանցություն, հետեւաբար ես ավելի լավ է խոստանամ, որ ես այդ ուղությամբ հաստատապես եմ ասում, որ կանեմ ամեն ինչ։ Իդեպ, այդ 20 միլիոնանոթ ծրագրերից զատ նաև այլ ենթակառուցվածքների զարգացման ծրագրեր են գալիս, եթե Վանաձորը կենդրի զարգացման առաջնահերթությունների մեջ զբոսաշրջությունը, սպորտային տուրիզմը կամ քաղաքային հանգրվանային տուրիզմը, կարծում եմ, որ շատրվանների գործարկումը դա կդառնա նաև օրվա հրամայական։ Չգիտեմ, դա խոստման պես հնչեց թե ոնց, ամեն դեպքում ես զրահանգումները թողնում եմ Facebook-յան օգտատերերին։ Շատ լավ։ Ես վերջի հարց, վերջի այսպես կարճ հարց, դուք անընդհատ ձեր հանդիպումների ընթացքում ես հետևում եմ ամբողջ Քարոզարշավին, ոչ միայն ձեր, այլ բոլոր, եւ անընդհատ երիտասարդություն եք նշում, անընդհատ խոսում եք երիտասարդության մասին։ Տվյալ դեպքում երիտասարդության հետ կապված ինչպիսի ծրագրեր կան, շատ հակիր, որովհետև մեր ռեժիսորը արդեն ասում է, որ մեր սահմանված եթերաժամից մենք աղագին արձակ։ Ուրեմն նախ հիացած եմ Վանաձորի երիտասարդությամբ, ես ինքս երիտասարդության հետ բնականաբար շատ ակտիվ շփումներ չեմ ունեցել, հաշվի առնելով իմ տարիքը, ինչ որ իմ աշխատանքի բնույթը, բնականաբար ունեցել եմ եւ մտա հորիզոնում, եւ շփումների մեջ երիտասարդ ընկերներ ունեմ, շատ շատ ավելի երիտասարդ, բայց ես ընդհանուր առումով ես անկեղծորեն հիացած եմ, ինչով նախ իրենք պատրաստ են թիմային պայքարի, նախ այսօրվա երիտասարդությունը շատ ավելի հայրենասեր է, իմ կարծիքով շատ ավելի ուշիմ է, շատ ավելի արտաքին ազդակների նկատմամբ ուշադիր է, քան մի քիչ ավելի ավակ սերունդը, ու իրենց մեջ ինչ եմ նկատել, ես երբ ուզում եմ, որ իրենք Քարոզարշավի ժամանակ ինձ ուղեկցեն, հերթեր են գոյանում, այսինքն այդ մարդիկ ուզում են մասնակցեն այդ պրոցեսին, ու ես իմ մեջ նաև պարտավորվածություն եմ վերցրել ներքին, որ ամեն տարի կարողանամ երիտասարդության որևէ մասի ընդգրկել, ներգրավել որևէ պրոցեսի մեջ, որովհետև այսօրվա երիտասարդությունը խնդիր ունի նաև աշխատատեղերի, խնդիր ունի, գուցե կրթված են, բայց աշխատանքի խնդիր, այսօր մենք ինքներս որևէ բիզնես Վանաձոր բերելուն համընթաց, նաև այդ բիզնեսմենի առաջ որևէ պարտավորություն դնենք, որ անպայման թեկուս կրթենք, սովորեցնենք երիտասարդներին, նոր ներգրավենք աշխատանքի, բայց որ երիտասարդները անպայման ներգրաված լինեն այդ նոր ստեղծվող աշխատատեղերի այդ պրոցեսին։ Ինձ համար դա օրվա խնդիր է նաև, ու շատ, չգիտեմ, մի տեսակ արդեն ես սկսել եմ իրենց չտարբերել իմ երեխաներից։ Շատ լավ, այսքանով այսօրվա իմ հարցերը սահմանափակվեցին, շնորհակալություն եմ հայտնում, որ հյուրեիք մեր մոտ, որ շնորհակալություն նաև, որ ձեր մոտ միտք չառաջացավ ընդհանրապես ծանոթանալու իմ հարցերի շարքին, և հեռուստադիտողն էլ դա անցկալեց։ Խնդրում եմ, ի՞նչ ունեք ավելացնելու ձերն եթերաժամ։ Ես կուզեի ասել, որ սա մեր քաղաքն է, իմ և յուրաքանչյուր վանաձորցու։ Ես կուզենայի, որպեսզի վանաձորցին գնա ընդրության առաջ մղելով բանականությունը։ Ես տեսել եմ բանական Վանաձորցուն, որին մենք գուցե թերա գնահատում ենք, բայց բանական Վանաձորցին շատ հզոր Վանաձորցի է։ Ես ուզում եմ, որ Վանաձորցին իր համար անտարբերությունը դարձնի չօգտագործվող երևույթ։ Ուզում եմ, որ Վանաձորցին մասնակցի ակտիվ բոլոր պրոցեսներին, ինքը գիտակ լինի այդ պրոցեսներին, և իր խղճին
համապատասխան նաև ծանր ու թեթևանելով ընդհանրապես ընտրություններ կատարելիս մարդիկ ինչով են առաջնորդվում, համեմատելով, կուզենան, որ վանաձորցին ընդհանրապես համեմատություն կատարի և ուժերի միջև, և անձերի միջև։ Ես չեմ ուզում իմ անձի կարևորությունը ինչ-որ նոր աստիճանի բարձրացնել, բայց այսօր նաև հակված չեմ նրան, որ վանաձորցում կարելի է մոլորեցնել։ Շնորհակալություն։ Ֆիլմեր դիտում եք։ Վերջերս չէ։ Իսկ ընդհանրապես կամ կինոդահլիճում, որը ցավոք սրտի Վանաձորում չկա, հույս ունենամ, կունենանք, Երևանում եմ սիրում շատ մեծ էկրանի կինո գնալ, իսկ եթե ֆիլմեր դիտում եմ, ապա միայնակ գիշերվա ժամերին։ Լինում է, որ ինչ-որ մի ֆիլմի մասին լսում եմ կամ պատմում են, անպայման դիտում եմ։ Երաժշտություն լսում եք։ Երաժշտություն, բնականաբար, ես տրամադրության մարդ եմ ու տրամադրության երաժշտություն եմ սիրում։ Ես խտրականություն չեմ դնում ամենևին, չեմ սիրում ոչ ավելորդ ազնված տոհմի գերեվալը, ոչ էլ չափազանց ցածրաճաշակ, բայց ամեն տրամադրություն իր հետ թելադրում է նաև իմ երաժշտությունը։ Թատրոն հաճախել եք երբեմն։ Բնականաբար, թատրոնի հոտը շատ եմ սիրում։ Հոտը հենց։ Հոտը։ Շատ լավ։ Այս նոտայով էլ ավարտենք այսօրվա մեր հանդիպումը։ Հարգելի բարեկամներ, Ֆորտունայի եթերում տեսակետներ, մեր հյուրներ հանրապետական կուսակցության ցուցակի առաջին համար, պարոն Մամիկոն Ասլանյանը։ Շնորհակալություն հյուրընկալելու համար։ Շնորհակալություն։ Կհանդիպենք։ Շնորհակալություն։